Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալ ենք ազգային և հոգևոր արժեքների ազգային ճակատ ՀԿ-ի նախագահ Ալեքսանդր Ամարյանին։ Բարև ձեզ, պարոն Ամարյան, շնորհակալ ենք համավարակի պայմաններում մեր հրավերից մերժելու և մեր տաղավար հյուրընկալվելու համար։ Պարոն Ամարյան, նախ կցանկանայի անդրադառնայինք հայրենակիցական եկեղեցու պատմությունը դպրոցական ծրագրերից դուրս մղելու ակտիվ քննարկումներին, սա ինչ վտանգներ է իր մեջ պարունակում։ Եվ արդյոք կհաջողվի հա ներկայիս իշխանություններին հաշվի առնելով առկա հանրային ըմբոստությունը պայքարը հասնեն իրենց նպատակին։ Ну, իշխանությունների դա արդեն իրենց որոշելու process-ն է, ես դա չեմ կարող իրենց տեղ ասեմ։ Ու չեմ կարծում, որ դա հիմնականում լինի, ասենք, ձեր ժողովրդի պայքարի հիման վրա, ասենք, ստոպ չտան, չնայած կյանքում ամեն ինչ հնարավոր է։ Բայց դպրոցով ցանել հայոց եկեղեցու պատմություն առարկա, դա պատմական առարկա է, դա ոչ թե քրիստոնեական կամ ինչ-որ հոգևոր, աստվածաշունչ ուսումնասիրել, սա մեր հայ ազգի պատմությունն է։ Եվ ինչպես Տարուսյան պատմություն Հայաստանի պատմությունը, նույնն էլ այդպես եկեղեցու պատմությունը եղել։ Մենք ունեցել ենք բազմիցս և աղանդավորներ, և քրիստոնյաներ, և մզկիտներ Հայաստանում։ Եվ պատմության մեջ այդ ամեն ինչը նշել, որ ժողովուրդը իմանա իր պատմությունը, դա հանել, իսկ դա ավելորդ մեխանիզմ է, դա ինչ-որ մի ծրագիր է, որի նպատակը ընդհանրապես ուրիշ է։ Որն է նպատակը, պարոն Ամարյան, ըստ ձեզ։ 45 թվականից հետո ամբողջ աշխարհում շրջանառության մեջ դրվեց Դալլասի ծրագիրը, դա հետագայում նադարավ Ամերիկայի Միացյալ Նահանգների կենտրոնական հետախուզության վարսյան ղեկավար, որը ստեղծեց առաջի հատուկ ծառայությունը, նարուշետը որ սարաճայի գործող, մինչև հիմա գործող կարությամ, և իրա ծրագրի մեջ կար հետևալը, որ ազգերը կործանելու խնդրի մեջ պետք է մարդկանց զերծ պահել իրանց հավատքից, իրանց սրբություններից, իրանց հոգևոր արժեքներից։ Ես ձեզ վերել եմ այդ բանը, սա հետագայում, եթե կուզնաք հրապարակեք, այնտեղ մեխանիզմով գնումա, որ ցանկացած պետություն կայքայելու համար պետք առաջնայց իրենց հավատքը վերացնել։ Ամբողջ պատմության մեջ հայ ազգը պահպանվել է ու մինչև հիմա կա այնպիսինը, ինչպիսինը կա հայ իր պետությունով։ Բայց դա շատերին, մեծ հզոր երկրներին դա ինչ-որ մի բանով անհանգստացնում է և իրանց նպատակն է եղել վերացնել։ Պարոն Ամարյան, հայրենակիցական եկեղեցու պատմությունը դպրոցական ծրագրերից դուրս մղելուն զուգահեռ կարծես թե վերջին շրջանում ակտիվացել են աղանդները, մասնավորապես Կյանքի խոսքը, և վերջերս էլ քաղաքագետ Հրանտ Մելիք Շահնազարյանը իր Facebook-յան էջում հղում անելով իր աղբյուրներին նշել էր, որ Կյանքի խոսքը պատրաստվում է կամ արդեն իսկ դիմել է կառավարությանը, որպեսզի իրենց որոշակի ծեսեր իրականացնի հայրենակիցական եկեղեցիներում, առհասարակ ձեզ որքանով է այս տեղեկատվությունը հավաստի և ինչքանով է հնարավոր, որպիսի Հայաստանում ի վերջո հասնենք նրան, որ աղանդավորները արդեն մուտք գործեն եկեղեցի։ Ձեր ասած եկեք մեր փորձենք վերլուծել դրամաբանորեն։ Մենք ունենք ծանոթություն, որտեղ նշված է, որ եկեղեցին անջատված է պետությունից։ Այսպիսով պետությունը չի կարա հայկական առաքելական եկեղեցու տարածքում թողի կամ պարտադրի, որ ընդդեմ Կյանքի խոսքը կատարի ցիսակատարություն։ Եթե դա Էջմիածինը չթողեց, ոչ ոք չի կարա ստիպի։ Սա առաջինը։ Երկրորդ, աղանդավորները ոչ թե վերջերս են ակտիվացել, աղանդավորները ակտիվացել են 88-ից։ Եթե մինչև այդ մենք ունեցել ենք չնչին քանակ աղանդավորներ, դա նախկին խորհրդային տարիների ժամանակ,
Դո հիմա մենք ունենք բազմիցս։ Ես ժամանակին տվել եի վիճակագրական ընտվյալ, որ մոտավորապես Հայաստանում կործում է 350,000 աղանդիչև, աղանդ, այդքան անդամ ունեցող։ Ճիշտ է, ինձ բազմիցս հակաճարել են, որ դա այդքան չէ, այդքան չէ, բայց հետո մենք եկանք դրան, որ դա իսկականից է դա։ Ինչ է ստացվում։ Մենք ունենք, եկեք թողնենք ոչ կյանքի խոսք, որտեղ կյանքի խոսքը, դա մի այդ մեզ ձեռքի մատերից մեկն է։ Ամբողջ դա խարիզմատիկ եկեղեցիների ներկայացուցիչներն են։ Նոր հոգեգալուստականներ, նեոպիդիսիատնիկեր ռուսերեն բանով։ Դրանց քանակը ըստ իրանց կայքեջի մոտավորապես 180,000-ից ավել է։ Ամբողջ աշխարհում։ Հայաստանում։ 180,000 հոգուց ավել։ Ամբողջ աշխարհը միլիոնավոր են։ Իրանք չեն ընդունում եվրոպականներին, չեն ընդունում հորմոններին, որտեղ համարում են, որ իրանք նույն ձևի աղանդավոր են։ Իրանց համար է դա աղանդը գնում, և իրանց, օրինակ, մորմոների և եվրոպայի դեմ, երբ որ պայքարը գնա, իրանց մոտ դա բան է դառնում, որտեղ իրանք իրանց հացախլող են։ Քանակը մորմոների և եվրոպայականների ոչ շատ, ոչ քիչ, ամբողջ աշխարհում կազմում մոտավորապես 25 միլիոնի չափ մարդ։ Իսկ Հայաստանում? Հայաստանում քիչ են։ Մորմոները 3,000 հոգի, իրենց նպատակը ընդհանրապես ուրիշ է, եվրոպայականները մոտ 12-13,000 հոգի։ Ուստի խնդիրը ինչու՞մ է, մորմոները քանակը պահպանում են այդ բանից ոչ ավել, որտեղ ող այդքան է պետք, որ ասենք սպասարկեն ամերիկյան դիվանագիտական կառույցներին։ Մարմանները սպասարկման ոլորտ է։ Եվ ունեն հզոր բյուջե, $40 միլիարդ, դա համար բոլոր աղանդավորները ուզում են իրենց խաղից անել, որտեղ կոնկուրենցիայի հարց է։ Սա է հիմնականը։ Ես ինչքան ուրիշում եմ հեղափոխությունից առաջ, հունվար ամիսներ, կյանքի խոսք եկեղեցին հյուրընկալել էր իրանց հիմնադիրների այդ առաջնորդներից մեկը աշխարհի, որը ժողովի ժամանակ արտահայտվեց հետևյալը. Մերը այս ժողովը հույսով են վերջինը, հաջորդ մեր ժողովը կնե ավելի մեծ դալիճում։ Ավելի մեծ դալիճը կյանքի խոսքի եկեղեցու կառույցի ուրեմն որ նոր իրենք կառուցել են, այնտեղ կազմում մոտավորապես 5,000 հոգի մարդ, դրանց ավելի մեծը գալիս է մարզը ամերիկային կոմպլեքսը և ստադիոնները։ Ուրիշ մեծ կառույց մենք չունենք։ Դոյս դա նշանակում է, որ իրենք արդեն գիտեին հեղափոխության մասին, և իրենք ասում են, որ հեղափոխությունից հետո մենք գալու ենք ավելի մեծ դալիճ։ Չնայած եթե ճիշտ խոսանք, 2003-2006 թվականներին իրենք վարձակալել էին մարզ-ամերիկային համալիրը, և ընդդեմ էին կատարում իրենց ցիսակատարությունները։ Իդեպ, պարոն Համարյան, ովքեր են ֆինանսավորում կյանքի խոսք աղանդին, որովհետև վերջերս Facebook-յան օգտատեր Անդրանիկ Պողոսյանը գրառում էր կատարել, նշելով, որ Հայաստանում մասնավորապես կյանքի խոսքը ֆինանսավորվում է Սորոսի հիմնադրամի կողմից, որքանով է այդ ինքերն ներկայացրել։ Ըստ էության ոչ։ Կյանքի խոսքը առաջինը ֆինանսավորվում է իր հավատացյալների կողմից։ Դա մեկ։ Երկրորդը ինքը ունի տպագրություն, որի արտադրությունը վաճառվում է գրախանութում առանց հղումների, այս քանի սատիրաժը, ինչ գինն է, ինչ բանը, մաքուր բանը, իրանք տպում են և վաճառում են։ Դա մի ժամանակ բացահայտվեց Երևանի բժշկական քոլեջը, առաջի քոլեջը, Գորյունի վրա, որ գտնում է, դրա կողքի գրախանութում ազատ վաճառում էին։ Նու դա միանգամից գնվեց, արձանագրվեց, չեկերը կցվեց և հանձնվեց ազգային անվտանգության ծառայությանը, որտեղ ստեկար և հարկերի խուսափման պրոցեսը։
Եվ դրանից հետո դա ոչ մի արձագանք չունեցավ, բայց ինքը արդեն հիմնավորված կա իրավապահ մարմինում։ Երկրորդը կյանքի խոսքը իր ունի արտադրություններ ձերել մշակութային, իրան հատկացումներն անում մեր աստղերը, այս մշակույթի, որոնք բան են անում, կյանքի խոսքի անդամներն են, բայց հարկերի մասով իրենք վճարում են կյանքի խոսքին 10%-ը, 10-որդը, բայց պետական հարկերը չեն ուզում վճարեն, այդպիսի խոսակցություն է գնում։ Որ հեռուստաընկերություններն են պարոն Ամալյան սպասարկում կյանքի խոսքին Հայաստանում։ Իրենք իրենց ունեն կաբելային հեռուստացիան 7 բազմապատկած 70-ի։ Այդպես է գոն։ 20-ամյակի իրենց տեսանյութը պատվիրած 20-ամյակի նկատմամբ կյանքի խոսքի այնտեղ շատ բաներ կա, որ կարելի է ուշադրել նայել, որտեղ իրենք կան։ Բերդերում կան, ընտանեկան բռնություններում կան, այս ընդեղ որտեղ գրանտային պրոցեսներ է գնում։ Ու շատ դեպքերում, որ դա իրենց բանն է։ Եվ որ ասել, որ սպասարկում է Սորոսը կյանքի խոսքին, չեմ կարծում։ Սորոսը կբավականի ուրիշ կառույցները, բայց չեմ կարծում, որ նա կյանքի խոսքի կառույցը բանանի, եթե հիմքերը կան, ուրախ կլինեմ դա ուսումնասիրել և դրանց հետո հստակ կհանենք ասենք։ Ինչ որ մենք հստակ չգիտենք, ավելովը դեռ մեկի ասածով բան չանենք։ Պարոն Համարյան, դուք ասացիք, որ կյանքի խոսքը ֆինանսավորվում է հիմնականում իր անդամների կողմից, բայց ստացվում է այսինքն, որ և իրենց գործնեության։ Եվ նրանց գործնեության։ Ստացվում է, որ նրանց անդամները, այդ աղանդի անդամները բավականին ունեցված կունեցողներ են, որ կարողանում են և իրենց, այսպես ասած, բարեկեցությունը ապահովել։ Ինչու ոչ։ Դուք ամեն շաբաթ կիրակի բարձրացեք Տբիլիսիան խճողին, նայեք ինչ մեքենաներ է և ու մեքենաներն է կանգնած։ Բացի շոու բիզնեսից կա նաև գործարարքում։ Հայաստանում կան հայտնի գործարարներ, կյանքի խոսքի մեջ գտնում են բազմիցս շոու բիզնեսի ներկայացուցիչներ, պետական մարմինների ներկայացուցիչներ ու ոչ շարքային ղեկավար հաստիքներ կա։ Իրավապահ ոլորտի ներկայացուցիչներ։ Իրավապահ ոլորտի կա։ Ժամանակին կյանքի խոսքի ղեկավարներից մեկը միատ արտահայտություն արեց, որ մենք խնդիր չունենք ոչ մի իրավապահ մարմիններում, այդ թվում և ազգային անվտանգությունում։ Դա իրենց արտահայտությունն է։ Եվ այն բանից հետո, երբ որ կյանքի խոսքի առաջնորդը Ուլֆ Էկմանը, իդեոլոգը, հայտարարում է, որ ինքը սխալ է եղել 40 տարի և իր այդ քարոզները չի համապատասխանում այն ռեալին, ինչ որ կա, և ինքը տեղափոխում է կաթոլիկ եկեղեցի, բոլոր մասնաճյուղերը կյանքի խոսքի որոշեցին հայտարարել դրան հոգեկան հիվանդ, թոշակառու, որ մարդը չի գիտակցում ինչ անում։ Հավատքի մեջ ինչ կապ ունի թոշակառու և ոչ թոշակառու, եթե հավատացել է, դա նշանակում է, որ բոլոր այն մարդիկ, որ անցնում են թոշակի, կյանքի խոսքը արդեն չի ընդունում իրենց։ Դուք դու քանի սաղ ես աշխատում ես, դու մեզ պետք ես, եթե թոշակառու ես, արդեն մեզ պետք ես։ Այստեղ մարդու իրավունքների խախտումներ կան բազմիցս։ Եթե ուշադիր ուսումնասիրվի, այդ խնդիրը կա։ Պարոն Համարյան, դուք նշեցիք, որ ներկայիս կառավարության կազմում ևս, ինչպես նաև այլ ոլորտներում, այ կան կյանքի խոսք աղանդի անդամներ։ Այ հարցը շատ հստակ է, կան այսօր կառավարության կազմում նախարարներ, փոխնախարարներ, ովքեր կյանքի խոսք աղանդի ներկայացուցիչներ են։ Ուրեմն մեր սեփական փորձից 2000-ական թվերին, երբ մենք սկսեցինք զբաղվել աղանդներով, աշուտ ես այն ժամանակ փորձում էի անունները տալ, երբ որ անունները տալիս ես, երբ որ վկայակոչում ես ինչ-որ մի բան, մեր մոտ Հայաստանում սկսվում է ՎՀՈԿ-ի որսը։ Եվ այն ժամանակ, երբ որ Սոնա Ֆարաջյանի կրոնական խումբին անդամները անունները տվեցինք,
իդոկը են դարը, որ մարդիկ զրկվեցին իրանց ընտանիքներից, ընտանիքները ստիպված լքեցին Հայաստանից, եվ այլ, եվ այլ, եվ այլ, կյանքի խոսքը մտածա բոլոր տեղերը, մենք դաժը գիտենք վերջերապարակունեց, որ կառավարությունում է կար, և որպես խորհրդական նախարարը, և որպես աշխատակազմի կառույցի աշխատակից, իսկով ասում, որ չի կարող լինի նախարարը, ով ասում, որ չի կարող լինի հարկային տերությունը կամ ուժային կառույցը. Հավատացեք, իրենք հիմնականում տեղավորում են այն տեղը, որտեղ հնարավոր է ունենալ մուտքը դեպի տեղեկատվությունը, անհատական մարդկանց տեղեկատվություններին. Եթե այդ տեղեկատվությունների մուտքը ընկնի մերաձեռ, իրենք շատ հեշտ կարող են մարդկանց կառավարել և ներքաշել իրենց կառույցը. Պարոն Ամարյան, իսկ գործարարներ, հայտի գործարարներ կան Հայաստանում? Կան, շատ կա. Էլի անուններ չեք նշելու։ Չեմ նշելու, մեկը որ նշված է արդեն ծեծված է, կարող ասեմ Բարի Սամարացին։ Ա, դե ինքը չի թաքցնում այդ մասին։ Ես գիտեմ, որ ինքը չի թաքցնում, ուզում եք որ բոլոր թաքցածները։ Իսկ այլ գործարարների անուններ։ Շատ կա։ Հայտնի գործարարներ են։ Փողատեր, տենց ասեմ։ Տեսեք, օրինակ Բարի Սամարացին, Հովակիմյանը չի թաքցնում իր անդամակցությունը կյանքի խոսք աղանդին, իսկ մյուսները ինքն են թաքցնում։ Չէ, Հովակիմյանը կյանքի խոսքի աղանդից չի, Հովակիմյանը ինքը ունի Բարի Սամարացի աղանդավորական կառույց, և իր գործարանում աշխատում են հիմնական այդ տեղից, կառույցից իր աղանդավորական։ Ինչի շատ հեշտ է կառավարելը, շատ հեշտ է հարկերը հավաքելը տասնարդները, դες աշխատավարձի տարբերակը, պետք է քեզ 100,000 տան, դու մոտ կամ ես հաշվապան, քեզ տալուս է 90,000, արդեն գլխանց 10,000-ը կարող պահի, կամ եթե դու 100,000 ստացար, դու չես կարող արդեն խաբես, որ այդքան գումար չի ստացել կամ գումար ինչքանը, իրանք քո թվերը անհատական թվերներ ունեն։ Աղանդավորական կառույցներում հիմնականում խախտում մարդու իրավունքները, դա տեղեկատվություն ստանալու, ընտրության իրավունքը և խախտումը գլխավոր օրենքը իրանց անձնական տեղեկատվության պահպանման պրոցեսը, այն ինչ որ գաղտնի է, կրոնական կառույցներում դա չի կարա ղեկավարների մոտ գաղտնի մնա, ինչ որ մարդը իր անձնական կյանքումը, դա էլ չի կարա պահի, դա իմացումը, դա օգտագործումը, հարցաթերթիկները, օրինակ հեղափոխականների մեջ կա ձեր սեռական շեղումները։ Զանգվածային լրատվության միջոցների ներկայացուցիչներ ունենք կյանքի խոսք աղանդավորական կառույցում։ Էվանա ջան, դու ամեն ձևի ուզում ես բերես բանին, բոլոր ոլորտում կան, ու կյանքի խոսք ասում թողեք, խարիզմատիկ եկեղեցի, որտեվ կա 7-րդ օրվա ադվենտիստներ, կա Աստուն, գիտես քանի հատ կառույցներ տենց կան, մեր մոտ Հայաստանում 67 հատ կառույց է գրանցված, որից 13-ը դա հին ավանդական կառույցները, այդ մնացած 54 աղանդավորական է, բայց մի 5 այդքան էլ ունենք չգրանցված կառույցներ, Պերմիկովի կառույցը հիշում ենք Ավետիսյանի գործը, Պերմիկովի կառույցից մանեկանք պարզվեց, որ ասենք քույր եկեղեցի իր չիտայի եկեղեցուն 35 հատ ունեն, և դրանք բոլորը ղեկավարում են Ամերիկայի Միացյալ Նահանգներից, համասեռ մեր մոտ այդ ցախ կառույցներից մենակ մեկն է, որ տեղական ծագում ունի, մնացած արտասահմանյան կառույցներում, որոնք գտնվում են այստեղ։ Պարոն Համարյան, կուզենամ առադառնանք նաև համասեռամոլների, այդ տրանսգենդերների կապը աղանդավորների հետ, ինչքան։ Չեմ կարող ասեմ, ես կարող ասեմ համասեռամոլների հանցագործության ոլորտը 2006 թվականին ամերիկացու սպանեցին այդ հողի վրա, իրանց մեջի կռվներն է, այսինքն դեմ են աղանդավորներին։ Չի ասի, որ դեմ են, բայց այդքան իրար մեջի կապը չեմ կարա ասեմ, չեմ ուսումնասիրի, ես ասում են ինչ որ կարա։
Շատ լավ, պարոն Ամարյան եւ մեր զրույցի վերջում կուզենամ նաեւ ձեր տեսակետը իմանալ, հաշվի առնելով, որ դուք բոլոր ոլորտները շատ մանրակրկիտ ուսումնասիրում եք, տեսեք, կրկին անդրադառնանք հայրաքելական եկեղեցու պատմությունը դպրոցական ծրագրերից դուրս մղելուն, տեսեք, դրա մասին ակտիվ քննարկվում է, բայց դրան զուգահեռ նաեւ գիտենք, որ Լանսարոտեի հայտի կոնվենցիան վավերացվեց Հայաստանում եւ դրանով պայմանավորված արդեն իսկ հնարավոր է, որ սեպտեմբերի 1-ից տարական դասարաններում անցկացվեն սեռական դաստիարակության մասին դասաժամերը։ Հնարավոր է, որ հայրաքելական եկեղեցին փորձեն դուրս մղեն եւ դրա տեղը մտցնեն այդ սեռական դաստիարակության ժամերը եւ ինչքանով է այն վտանգավոր հայ հասարակության համար, ավանդապահ ընտանիքների համար, հաշվի առնելով, որ այդ կոնվենցիայով մենք ունեցել ենք հյուր, որը որ մանրամասն ուսումնասիրել է Հայկ Նահապետյանը եւ նշել էր, որ կոնվենցիայի կոնկրետ դրույթներով այնտեղ կան դրույթներ, որ օրինակ 6-9 տարեկան երեխան պետքա առաջին սեռական փորձ ունենա, այն ներողություն 9-ից 4 տարեկան երեխան առաջին սեռական փորձը եւ դա եթե համատեղ է, հա, այսինքն միմյանց դեմ ինչ որ խնդիրներ չկան, դա քրեորեն պատժելի չի դառնում, հա։ Ձեր գնահատականը, ձեր տեսակետը այդ կոնվենցիայի վերաբերյալ եւ զուգահեռները, հա, հարցը։ Լանսարոտի կոնվենցիան ընդունվեց վերջերս, չէ՞։ Այո։ Ես պատմում ձեզ վավերացվեց։ Մի 10 տարվա պատմություն։ Երևան քաղաքի կենտրոնում հանրակրթական դպրոցի կողքը կա մի փոքր տեսանյութերի սալոն, որտեղ վաճառում էին մանկական պորնո նկարներ, մուլտ նկարներ, եւ այդ պորնո նկարների մեջ կար ամեն ինչ, որը պետք էր հատուկ դասընթաց մտցնել դպրոցներում. 500 դրամով երեխաները առնում էին որպես մուլտիկներ, աշխատողները վաճառում էին։ Ես չեմ կարծում, որ աշխատող այդ սաղ տեսաերիզները ինչ որ կա, ինքը անգերմանա, որը ինչ է։ Վաճառում էին եւ դրանից հետո մենք ինչի մասին ենք խոսում։ Մենք խոսում ենք, որ ընդունել ենք, եթե ազգը ճիշտ դաստիարակություն ասացին, ակավա դրան չանդրադառնա։ Միայն է, որ պարտադրալի լինի դպրոցում, ասենք, ուսումնասիրությունը մարդկան։ Ես դա չեմ ընդունում, պարզում ասում, ես դա չեմ ընդունում, որ փոքր երեխան պետք է սկսի ուսումնասիրել մարդու, տղամարդու օրգանները, աղջիկերքը, տղերքն էլ աղջկավոր օրգանները, կամ իրար հակառակը, դա չի։ Հիմքում պետք է դրվի այն, որ մենք պետք է մեր հոգևոր արժեքները դասավանդենք, մեր երեխաներին կերտենք ու տանք այդ գիտելիքները, որը ոչ ոք չի անում։ Ծնողները գցում են դպրոցի վրա, դպրոցը ծնողների վրա, ընդհանուր գցում են կառավարության վրա, բայց ի տոգը մեր երեխաները մեծ ամենները ինչ որ կա։ Եվ նա կրնի 9 տարեկանում, թե 10 տարեկանում, դա արդեն կապված է մեզանից։ Եթե մենք ազգովի մոտիկանանք այդ հարցին, դասավանդողներից, որ պետք է լինեն մասնագետ, հոգեբաներ պետք է լինեն դասավանդողները, որ եթե տեղեկատվություն են տալու ինչ-որ, նրանք տան համապատասխան և այնպիսի բանով եզրների, որ երեխայի մոտ չկարողանա առաջանա ուրիշ անասնական մոտեցումը, այս է խնդիրը։ Ես դեմ եմ եղել և կոնվենցիայի ընդունմանը, դեմ եմ եղել դպրոցում սեռական դասընթացները մտցնելը, թեկուզ մինչև 9-րդ 10-րդ դասարանը, բայց այդ ժամանակը պետք է երեխաներին եւ սեռական կրթություն տա։ Իսկ ով է մեր մոտ միայն ուսումնասիրի, ինչքան մենք բաժանություններ ունենք Հայաստանում, ինչքան մարդ են ապրում առանց ԶԱԿՍ-ում գրանցումով, քաղաքացիական ամուսնություն, բայց դա ինչ է։ Բադրա հետևանքները մեծ մասը գնում է, որ գիտելիքներ չունենալու է։ Մեր հոգեբանությունը ախր մի քիչ ուրիշ է։ Պարոն Ամարյան, ասացի վերջին հարցը, բայց դուք այնքան հետաքրքիր եք խոսում, մի հարց եւս
ինձ մոտ առաջացավ այ սերական շահագործման հետ կապված մի ժամանակ Հայաստանում շատ էին խոսում մի քանի տարի առաջ ես ինքս եմ լուսաբանել սերական շահագործման տրաֆիկինգի դեպքեր բայց վերջին շրջանում կարծես թե նմանատիպ դեպքեր դատալեքսով ենք նայում չկան եւ շատ փաստաբաններ իրավապաշտպաններ ասում են դե որ մարդիկ ամաչում են դրա մասին բարձրաստիճան այ կան Հայաստանում ո՞նց է կուզում մարդիկ կան եթերով ասեմ որ ես ես եթերով չէ Գնան համապատասխան իրավապահ մարմիններին։ Ես դուք ինչ կարծում իրավապահ մարմինները մեծ ինֆորմացիան պահպանված են լո։ Կային որոշակի հետ։ Եթե աղանդավոր եղավ մեջը, աղանդա շանտաժի հիմք է տալի։ Ուզում եմ ասել։ Ինչ դեպքեր չի եղել, երբ որ ինֆորմացիան եղել է քաղաքացու մոտ, այլ։ Եվ ինքը շանտաժի միջոցով ստիպել է շարունակել դրանով զբաղվելը։ Այսինքն մենք Հայաստանում ներքին տրաֆիկինգի դեպքեր ունենք այսօրս ձեզ։ Ես կարծում եմ այո։ Դա մի բան է, որ երբեք դուրս չի գա, փողը։ Հայաստանում ոլորտներ կա, որ ցանկաց հեղափոխությունը փոխվի, կատարվի, իշխանություններ փոխվի, դա մնալու է։ Դա Նարկան Մանյանն է, դա Զենքի վաճառքն է, դա սեռական մարմնավաճառության պրոցեսն է շահագործումը։ Մեկ է փողերելով ացումը։ Այս չորս ոլորտը միշտ կա ու կմնա։ Դե փողերելով ացումը մեջ կարելի է մտնել և կոռուպցիա։ Դոյս դա անփոխարինելի բաներ են։ Ու կապ չունի ով ուզում է լինի։ Ժամանակին Պարսկաստանի շահը 78 թվականին փորձեց դադարեցնի Նարկոմանիայի պրոցեսը Պարսկաստանում, թեև տրաֆիկինգի, տրանզիտի եւ այլ բոլոր խնդիրները։ Կատարվեց հեղափոխություն։ Թեև այն իշխանությունը, ղեկավարը, որը ուզում է, որ իրան շուտ գցեն, ինքը պետք է պայքարի նարկոյի, պետք է պայքարի պրոստիտուցիայի, ու պրոստիտուցիան այնքան չի, ինչքան ներքին շահագործումը։ Այսօր մեր երկրի ղեկավարը փողերելվածում եք է հրաժարվել Զենքի վաճառքից։ Պարոն Ամալյան, որտեվ դրանք փող են, իսկ փողը գնացեք այնքան քաղցր բան։ Պարոն Ամալյան, այսօր մեր երկրի ղեկավար Նիկոլ Փաշինյանը պայքարում է ձեր նշած կետերի դեմ։ Նարկոտրաֆիկի դեմ պայքարը կա, բայց չնչին, հա, որտեվ ինչ որ մտնում է Պարսկաստանից Հայաստան եւ ինչ որ բազայդմեն շատ չնչին չափսա։ Կապված Զենքերի հետ մենք ունենք ավիակամպանիաների արգելքը արտասահմանը եւ դրա արձագանքը մենք միջին մա չունենք։ Ինչ որ կապված է սեգրեգացիա տրաֆիկինգի եւ մարդկանց շահագործման հետ։ Դրա մասին չգիտես ինչի բոլոր լրատվամիջոցները դադարին գրել է։ Ես հենց դրա մասին կառավարությունը չի խոսում դրա մասին։ Բայց դա չի նշանակում չխոսալը, դա դադարեցնելն է։ Դոյս մեր մոտ դադարել է, չէ՞։ Փողերը լվացվում էլ մենք ինչքան լս, բայց ոչ մի գումար հետ չի գալի։ Եվ ոչ մի քրեական գործ չի դրվում ավարտին։ Ասում են 50 միլիոն դոլար հանելա դուրս։ Ո՞ր են։ Ինչի՞ չի բերում, ինչի՞ մի հատ դա չի լինում։ Միայն շոու դատերն է հիմնականում գնում։ Սա է խնդիրը։ Շատ լավ, շնորհակալ եմ շատ պարոն Ամարյան հետաքրքիր ուշագրավ պատասխանների համար։ Իսկ մենք հիշեցնենք, մեր ծաղավարում էր ազգային և հոգևոր արժեքների պահպանության ազգային ճակատ ՀԿ-ի նախագահ Ալեքսանդր Ամարյանը։